Պոնդոյից զինծառայող ենք եղել բարձրաստիճան։ Քոչարյան Ռոբերտի կառավարման ժամանակ Սերժ Սարգսյանն էր պաշտպանության նախարարը։ Մեր հենակետի պատասխանատու սերժանտը իրավունք ուներ ինքնուրույն որոշում կայացնելու, հրաման արձակելու։ Իսկ Նիկոլի կառավարման ժամանակ, հենց պատերազմի ժամանակ, երկրորդ բանակային կորպուսի հրամանատարը, որն ինքնուրույն որոշում էր կայացրել ու Կիրովաբադի վրա հրթիռներ էր բրախել, դրա համար իրան բռնին դատին, իմ ընկերն էր։ Նիկոլն ինչ երել է, սա ձախողել է, չի մի հատ իրա խոստացած բան չկար, կարճենք, գոնե ասենք, էս մեկը սարքել է։ Ինքը հպարտանում է իրա փռած ասֆալտներով, որտեվ ինքը հրաման է տալն փռեք ասֆալտներին, իսկ որ գեղերում չեն կռնում փռեն, ասում են ասֆալտ չկա, ասում է գնացեք, ուրիշ ինչ էր, էն ասֆալտն էլ անորակ։ Երևան, ես մեկ տարի առաջ անցել եմ Կորյայի ձորով, ասֆալտը նոր են գցում։ Էս տարի որ գնացել եմ այդ հակակոռուպցիոն կոմիտե, այդ Յանով եմ գնացել, որ խցանված չեն, քանդված է արդեն ասֆալտը։ Ինչ էր է, սա ձախողել է։ Ինչ էլ խոստանում, սխալ է խոստանում, սուտ է խոսում, հակառակն են, ասում է բան է, ճակատագրական սխալ են թույլ տվել հայ ժողովուրդն, որ Արցախյան ճակատամարտն էր։ Հայ ժողովուրդը ճակատագրական սխալ է թույլ տվել, երբ որ Նիկոլին իշխանության է բերել։ Հիմա եկել ենք մենք մեր սխալը թույլ ուղղելու, եկել ենք ուղղելու։ Նա պիտի իրան բարի ճամփա մաղթենք, ցանկանում եմ իրան ոչ թե ելնի ընտրարշավի, այլ քանի լը ազատության մեջ է, իր ազատությունը վայել է, որովհետև ինքը ամսի 7-ից հետո պիտի պատասխան տա թուրքամետ քաղաքականության ու, ասենք, հայրենիքի դավաճանության համար։ Ինքը ինչ մարդ, իրան նման փողոցից եկել է, փողոցում էլ պիտի մեռնի։ Դրա համար թող տա պառկի տունը, տունը մեռնի, էլ ինչ գործ ունի։ Հիստերիկի պես ղժեմ, ճվեմ, բոռեմ, որ ինչ։ Ինչի չեն տենում ժողովուրդը։ Մեր մարզը, մեծամասնությունը սա գաղթականներ են, Սասունից ու բան։ Ղարաբաղցուն ասում են, ինչի չմեռաք, այդ նույն խոսքը վերաբերում է գաղթականներին, Արևմտյան Հայաստանից գաղթածներին։ Բա ամոթ չեն ընեմ, այսօր այդ մեն Նիկոլ են ընտրեմ։ Չունին այդքան թասիբ, թե իրանք էլ են այն ժամանակ դիտավորյալ փախե հանձնել են Մուշն ու Սասունն ու Վանն ու Արտահանը։ Ինչ ասես այդ մարդուն, ինքս այսօր մեր կինը հայտարարում է, որ անտեղի զով, հանուն ոչինչի զոհված են, հանուն ոչ, իսկ հերոսը բանն է, հարկատուն է։ Հարկատուն իր հարկային պարտականությունները կատարող բարեխիղճ Հայաստանի քաղաքացի է, ոչ թե հերոս է։ Իսկ հերոս մեր եռաբլուրում զոհվածներն են, որոնց ծնողներից շատերը այսօր նորից Նիկոլ են ընտրում։ Բա ամոթ չեն ընեմ, իրանց թասիբն ուր մնաց, թե քանի կոպեկ փող են տվել դրան խաբնվել բան են երել։ Մեր ժամանակ մարտի 1-ի դեպքերի համար ծնողները, զոհվածների հարազատները սաղ միտինգ ու բան բերա փարեն տվավ, հարի այսօր մի օր չեն ելնում։ Այդ փողով է ամեն ինչ որ։ Այսօր ցանկացած մարդու հարցնում եմ, ասում եմ, ինձ էլ բացատրեք աղա, ես էլ Նիկոլին ընտրեմ, էլի դու մի հատ ինձ հասկացա ինչի համար ես, մե 10,000 թոշակ ավելցել է։ Հայկս 10,000 էլ ավելցել է, մեղրին քանզն է։ Ինչ եղել, ագարակը քանզն է, գորիսը քանզն է, կկա հասնի, մեր մարզ կկա հասնի։ Ինչի համար իրան ընտրես։ Իրան մեկ սխալ ենք որ այն ժամանակ ընտրել ենք, հիմա պիտի հայ ժողովուրդը իր սխալն ուղղի։ Հեչ մի լավ բան չէր ինքը։ Ինքը չարիք է, մեր ժողովուրդը ինչքան երկար մնա, ինքը ասենք են մի հատ վարակ է, վարակ։ Այդ վարակը պիտի աբերացիայինս հանես լորդես դեն։ Կուժակի պես հանես թապես են, վերջ։ Թող էտա, ուր ուզում է տա, գլոխն առնի փախ էտա, իրան պետք է չէ, թող է փախ էտա մեր երկիրը քարը դնե գլխի տակը մտածի ինչ երավ հայ ժողովրդի գլխին։ Բա ինքը ինչ հայ։ Ինքն որ հայ եղնի էս աշճանիկը բերե, բա մենք խոսենք 19 հատ մատին, ոդնեսել է կտրած Հոնդոյի հետ։ 45 տարի իմ երկու տղու հետ հայկական բանակ ենք ծառայել Օմար Սարի գլխին։ Երդում ենք կերե որ քանի սաղ ու կենդանի ենք, չենք թողա ոսոխի ոդը ծաղիկ աճած, այրան տեղը ծաղիկ աճած մեր ընկերների բանը տրորե, բայց ինքը ինչ իրա։ Մեծ սանտիմետր ու հող էլ չենք տվեց, ման մատնեց կտրած պատերազմ եմ գնաց, ինքը ամբողջ Ղարաբաղը հանձնեց, ինչի հանձնեց։ Գոնե դրա դիմաց թող Շուշին վերցներ կամ Հադրութը վերցներ։ Այն ժամանակ նախօրոք պլանավորված, պայմանավորված ինքը պետք է չէր կռնատման հանձներ, պետք է պատերազմ էներ, պարտադիր նահանջ, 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 40 կիլոմետր մեկ գիշերվա մեջ փախնում են։ Որ հիմի Նախիջևանից հարձակվի թուրքը, մենք 40 կիլոմետր փախնենք։ Ուրեմն Երևան կենտրոնում պետք է պատերազմ եղնի, եթե դից չփախնենք հարի Սարդարապատ։ Ինչ երել, թող գա բերեմ, ինչ է բերել, քանի հատ են ռագատկա սամալյոտն է բերել։ Այսօր ինքը խոստացավ խաղաղությունը, ամենա անվտանգ գյուղը բանն է, սահմանամերձ գյուղը Կիրանցն է, բերեք Կիրանցի դեպը պատ է, բարի ննջես շարը որ խաղաղություն է, որ արդեն հրագատկով չզարգեն աշակերտի գլուխը ջարդեն, որտեվ տարածքն այնքան մոտիկ որ ներքին խնձոր ես քեզ, շատ են ֆռում, էլի Բոնդոյից շատ են ֆռում։ Այս պատերազմից հետո էլ սահմաններ ենք էտը, այս ման, Էստեղ մեր դրոշն է, էստեղ թուրքի դրոշն է։ Ու խաղաղություն է։ Խաղաղություն է, մեզ էլ իրավունք չկա կրակեն, կրակեն կդատեն։ Ասում է, դուք կռված տղա եք, կարող ա դատե, չվախենաք դատվել, ձեր ընտանիքների մասին մտածում եք, որ յանի որ ընտանիքներն էլ դատեն։ Չարիք է, թող էտա ինքը, թող էտա ինքը։ Ինքը հեչ մե լավ բան չի երել։ Ինքը մենակ չարիք է բերել, դժբախտություն է բերել ժողովրդին ու հələ էլի կբերե։ Ինքը չանցնի էլ էլի պիտի մե բան բստրե էնե։ Չանցնի էլ պիտի մե բան բստրե, որտեվ ինքը չարիքով եկել է, չարիքով էլ կետա ինքը։ Ինքը լավ մարդ չէ ինքը։ Ընտրարշավին նման վիրավորական է խոսում, ես են եմ, են եմ, որ մե թեկնածուն է թույլ տալը իրան, իշնի այդ մակարդակին իրա լեքսիկոնով խոսա։ Գագիկ Ծառուկյանի տղուն է բերեմ Բելառուսից։ Ինքը չի կրնում Արարատից կամ Արտաշատից իրա տղուն բերե։ Աշոտիկին չի կրնում տուն բերե, իրա կնկան չի կրնում բերե տուն։ Գագոյի տղուն ոնց պիտի բերե Հայաստան։ Այնպես որ թող ինքը էտա իրա ընտանիքի մասին մտածոր, սա ցխուն են եղել, չնայած էդի խաղ ու պար է, մի հատ մեր սենյականոց երկրորդ հարկը կինո հայրենիքի հետևը տեղ է ապրում Աննան, երբ պետք է գալում է, երբ պետք է փախնում է։ Որ չասեն թե կնիկը չես օրինական, չես սիրույն ես, չես պետական բյուջեն մսխեմ։ Դրա համար էլ սարքել են, գնացեն տեղ ապրում, երկուս Նիկոլն ասին, որ կա մի թևը, ջան ուրախություն, ջան լավ մարդ չի։ Մեր սահմանադրական օրենքը իրավունք չի վերապահում, որ մենք մեկից ավել մարդու քվեարկենք։ Թե չէ ես բոլոր իրեքին էլ, Գագիկ Ծառուկյանին էլ, Քոչարյանին էլ, Արամ Կարապետյանին էլ, բոլոր միտինգներին ես մասնակցում եմ անկախ այն բանից, Վարդենից կեղնի, Լեննական կեղնի, Կիրովական կեղնի, թե Աշտարակ կեղնի։ Ես բոլոր տեղն էլ մասնակցում եմ։ Ես դեմ եմ, ես կողմնակից եմ այն մարդկանց, ով որ դեմ է Նիկոլին։ Всё։ Իսկ ձենս կտամ բնական է մեկին, չեմ կրնա իրեքին էլ տամ։ Սատարում եմ իրեքին էլ, որովհետև իրեքն են խորհրդարան մտնում։ Բնական է 19 խո չեն կրնա մտնի խորհրդարան։ Էդի մեր ժողովրդի ձեներն է տմ անտեղի կորել։ Թե չէ մնացածը սաղ Նիկոլին, կամ Նիկոլին ես տվել, կամ իրանց։ Դա Վազգենի աղբերը։ Ետինը չես մտնեմ, փաստացի Վազգենը 7 տարի մեր երկիրը ինքն է ղեկավարել, դե ֆակտո։ Դե յուրե չէ, բայց դե ֆակտո, իսկ ինքս մե 30 տարի թալնել են, ուրեմն դրանց 7 տարին աղբեր դե թալնել։ Դե գետինը չես մտնում այդ ման մարդկանց հետ, այդ մեզ աղբորը չիրմին ծաղիկ դնելու։ Ում է դες էտեմ Քոչարյան Անդրանիկի, թե Միքայելյան Սասունի, որոնք որ այսօր կանց մեն Ղարաբաղը, ինչ սես դոնց։ Ղարաբաղն ու չերներ Միքայելյան Սասունն ով էր։ Դե թող էտա պագոնները ետ տա։ Բանը, Մելքոնյան Գագոն գեներալ լեյտենանտ Ղարաբաղով է ստացել։ Արցախյան շարժումն ու չերներ ինքը հաց հավաքող կեղներ։ Դե թող էտա պագոնները ետ տա։ Ինչի՞ չէ էտը ետ տա։ Եթե էդի սխալ էր, ինքը էդ վաղտ է ստացել, սխալ կառավարման ժամանակ ստացած գեներալ լեյտենանտի պաշտոնը պիտի ետ հանձնի։ Հա, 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 որովհետև ինքը հիմի բան է տեղ են քաղաքապետը, ինքը մի հատ եկա իշխանության բան է, բոլոր ժամանակները իշխանության բան է, ղեկավար է, կիսառազմական կառույցի ղեկավար է։ Բայց ման հիմի իր համար էսի լավ է, իսկ մատ ինքը հա փախել է։ Հա գնացել ֆրոնտ, հա փախել եղել է խայտառակ։ Բենդել Ղարաբաղյան շարժումին երկու անգամն է փախել է։ Երկու անգամ մեր մեջքը Սասունն է բացել։ Թողել է Սասունը Գանձեաբացոր հեռադակով թուրք է տեսել։ Փախավ ընդից եկավ մտավ Սպակի Կամազի հետևը։ Կամազ չալիկն առեց հեռը վիավոր տղա է, ինչ վիավոր։ Էդ դու ես այդ ման խաբում, ով որ չի դե, բայց ով որ գիտե ոնց կխաբե։ 90-ականներն է Քելբաջարից է փախել։ Վազգենը բռնել է բանի քյալեն, զոդի քյալեն։ Ասել է ռազին թող, Աբարանի ռազ, Ղայդին տղա, Ղայդին հայրենասեր տղա, մեջքը ասկոլկա, 44 օրյա պատերազմին բան երավ։ Իրեք հատ պոստ նստավ Ուրալի կաբինկեն, զորքն էլ հետը, գնաց իրեք պոստից երկուսն ազատագրեց, բայց ինքը ռազի մեջքը բացեց, ինքը բացեց, փախավ հանձնեց։